Որոմա քաղաքապետի ես մի քանի անգամ եղել եմ Մաշտոցի բուրակում։ Ճիշտ ասած այնպես եղավ, որ ընկերներս հետ կանգնած էի այդ Սերժը որ գնաց ասեց Տարոն ջան սիրուն չի եւալեն այն Տարոնը ամջեպես հասկացա, ասես նայես, ես չկողմաշ նայես, բայց հասկացա, որ գեղեցիկ չի, այդ բուտիկները, մուտիկները, բան, այդ այլանդակությունները պետք է հեռու մնան Մաշտոցի բուրակից։ Եղա ողջ, ոչ բարով էս հեղափոխություն կոչվածը, մնա դուրս եկա, բան, եվ այլն, Չես ասեմ, բան է, ես կանդրադառնամ այդ քաղաքապետին։ Ուրեմն հեղափոխական այդ մասը իմ այս աշխիկների, այս տղաների, այս ազգագույն այդ մի հատվածը ես նրան չտեսա այս քայլերի բանի մեջ, չտեսա այդ դեպքերը, դեմքերը, բայց դրանք ազգագույն տղաներ, աշխիկներ են, որոնք վերկացան իրենց, ասացին ոչ, այլ ասերմանը իրենց քաղաքի կենտրոնում։ Եվ աշնում այս հեղափոխական 2.5 տարին այս ոչխարների։ Չէ, դրանց մի մասը իրականում ազգագույն տեղը։ Ինչո՞, այսինքն հիմա եթե փողը չկա, այդ մարդիկ չկան, ո՞ւր են դա։ Չէ, դեպես չէ։ Այդ Սորոսի գումարները հանմանք շպրտմենք դե, դրանք ուրիշ մաս։ Այդ 8 տարի անցել։ 8 տարի ստեղ չեն, հայենիքում չեն, դրսում են։ Չէ, ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ կար ազգագուն մարդկանց մի խումբ, որոնք իրոք դուրս էին եկել իրենց քաղաքը պաշտպանելու։ Որը 5 հոգի հիմա կլինեին, դու գնաց, ուրեմն քույր տվեք ժամանակները ընդանգի։ Այդ էլի կան, այդ կան մասանք կա, բայց սրանք, այդ սրանք, այս հեղափոխական կոչվածները, դոսկի դուք, ուրեմն այդ հեղափոխականներով պարզվեց, որ շատ հանգիստ մի հատ ատամի չոփը սենց ատամները կմաքրեն չալաղաժից, կվերկանան, կլափեն այդ Մաշտոցի բուրակը, և ոչ մեկը չի կանգնի, ասես ինչ ես անում։ Իսկ այն ջանազիզ բալեն, այն բանը, մի հատ ջանազիզը կա է, որ առանձնահատուկ մենակ ինքնա այդպես դիմակներ կրում այդ քաղաքապետ կոչվածը, այդ ջանազիզն էլ ուրեմն բանը աշկերը, սա սովորել է սրանից, աշկերը կլորացնում է 100%-ով պետք է այդ ամբողջ ժողովրդին ֆրացնի, սուտ ասի, հեգնի, ծիծաղի, տեսանի և անցկացնի հերթական այլասերումը կապված Երևան քաղաքի հետ։ Նայում է Սպիրդուսի, այդ հարցը լուծված չի, ոչ մի կերպ լուծված չի այդ հարցը։ Ուրեմն Սպիրդուսի, բայց կոդրափոխարեն 3 հատ նոր մետրոյի կայանը տեղի ունի։ Դե հա, դե իշի զատկի, հենց որ կասեք այդ բանը, դա կոչվում է իշի զատիկ, իշու իշվանքի զատիկ։ Հիմա տեսեք հենա ինչ են անում, հա, եթե լսում ենք սրան, այս Ժողջանի թեկնածուին Երևան քաղաքի համար, ասում էր, որ Ժողջան մեկ տարում լիֆտերի հարցը սախվում, լուծում էր, չէ, արդեն մի հատ լիֆտ պետք է չլնի, այսօր բացահայտի բնակիչները ահով դողով, սարսափով, ասում են հեռնել անցած 12-րդ հարկը բարձրանան, բայց այդ լիֆտը չեն նստի, որտեղ չեն իմանում, տուն կհասնեն, թե չեն հասնեն։ Այդ ամեն ինչը մոռացվեց, այս 2 տարի կեսը մի հատ ծտուն չկա, ինչ պետք է լինի։ Քաղաքի մեջ աղբը արդեն խոլերա է գցում Երևան քաղաքի մեջ, եթե խնդիրը $2 միլիոն ձեռի հետ օգտագործելն է, ասես ձեռքի հետ, չէ՞, սա ջանազիս, սա սիրուն գծագրվեց այդ ամեն ինչը, պարզվեց, որ այդ ֆիրմային պետք է հանեինք, հետո այս տուգանքներ կտան, լրջագույն $1 միլիոն
պետք է դուգանվեն, այդ էլ կանցնի եւ արդյունքում ի՞նչ կլինի։ Արդյունքում հա, այսօր խոլերան ժանտախտը չի սպառնում Երևան քաղաքին։ Այդ միլիոնավոր դոլարները ում են տային, մոտապես տեսես ոչ թե աղբարտները կմաքրեին, մի հատ էլ քուպեսից մի 3-4000 հոգի կլպստեին այդ ամենը։ Ես էլ եմ պարս։ Դու հասկանում ես ինչ ես անում, ջան ազիզ։ Պետ որ անդադ այդ մեկերը որ նայում ես այդ առանձնահատուկ դիմակներ ես հա կրում, ես հաջորդի իրանք չունի քու դիմակից կրելու, բա ո՞նց անի։ Ստից ես բանի, ես տրուսիկի այդ բաները դրա այն քու խելոքի ասած դիմակներ կարեն, ստից դուրս գան փողոցները, այնքան որ դիմակով լինեն, դուգանվեն միլիոնավոր դոլարներ դուգանվեն։ Ինչա ձեր ասածը անեն, իբր թե գործ է կանոն։ Դե ձեր դիմակներից մի հատ դրեք, այդ ժորթին, այդ ժողջանին մի հատ տվեք, այդ հպարտ քաղաքացուն տվեք այդ դիմակներից, չեք տա, չեք տա, որտեղ դուք խնդիր ունեք, այդ ձեր պես տխմանները դի երկար ապրեն, որպես կանոն, մնացածի հերն էլ անցած։